Ես ձեզ տղեկ ջան, ձեր հետ Ազատն ու Արմանը։ Բարի ընթացք։ Նախ ուզում եմ ասեմ, որ շատ շնորհակալ եմ իմ պատվիրակներից ու իմ վիդեոների տակ լայքողներից։ Ես ինչպես իմ առաջին վլոգում ասել էի, հենց հավաքվի իմ լայք իմ առաջին վլոգի տակ, ես կնկարեմ իմ երկրորդ վլոգը, ու ինչպես տեսնում եք, հավաքվել է 5 լայքից ավել, հավաքվել է 7 լայք, ու ես հիմա նկարում եմ իմ երկրորդ վլոգը։ Տղեկ ջան, եկեք խոսանք Տանկի Online-ի ու իմ կանալի մասին։ Տղեկ ջան, ես իմ Տանկի Online-ի account-ում ունեմ 80,000 կրիստալ, մի հատ էլ ունեմ 67,000 կրիստալով Զարթնիա։ Ես գցել եմ սեպտեմբերի 1-ին ձեռք չալինելու։ Մտածում եմ, որ պետք է շատ շուտ այդ Զադանյան պրծնեմ, մի 25,000 օբիտա մնացի հավաքեմ, որ այդ Զադանյան կպրծնեմ։ Զադանյանին պրծնելուց հետո ուզում եմ այդ զեղչերի օրը պրծնեմ ու ինչ խորդ կտակ, ինչ տանկ եմ իրեք առնեմ, կոմենտ գրեք, ես անպայման կպատասխանեմ, կարամ խանտեր եմ իրեք առնեմ կամ տիտան եմ իրեք, բայց ես ուզում եմ տիտան անեմ, տիտանն ավելի լավա, որ կարենամ Վուլկան եմ իրեք հետ, տիտան եմ իրեքով խաղամ։ Տղերս չեմ, պատպիսկա էլեք նաև իմ կանալին, իմ կանալի անունը Արմա, ես իմ կանալում գցելու եմ տարբեր վիդյոներ, բայց դրանք Տանկի Online-ի չեն լինելու, բայց հետաքրքիր վիդյոներ կլնեն։ Տղեկ ջան, լսել եմ, որ Հելոինին էլ ա զեղչեր լինելու, բայց չգիտեմ քանի տոկոս ա լինելու, եթե դուք ինձանից ավելի շուտ կիմանաք քանի տոկոս զեղչ ա լինելու Հելոինին, ապա ես իմ վիդեոյի տակ կոմենտ գրեք ու եկեք ասեմ, որ այս վիդեոյի տակ եկեք հավաքենք մի 10-12 լայք, հենց հավաքվի իմ ուզած լայքերի քանակը, ես կնկարեմ նաև իմ երրորդ վլոգը։ Տղեր ջան, մեկ էլ ով որ կարող է բացի Տանկի X թող կոմենտներում գրի, ես իրան Տանկի Online-ի 3 սայթ կտա, ինքը թող Տանկի X-ի սայթ բացի տա ինձ։ Այսքանով երևի ավարտենք վլոգը, հաջողություն։